Hristos, hariabi mereloț! Hristos, hariabi mereloț! Orneame haruțiune Hristosii! Hristos, hariabi mereloț! Orneame haruțiune Hristosii! Asta e șurut. Hanun hor, e vortvo, e hocuin sârpo, amen. Ierpai samboh șapat, vor coșfume ravac șapat ca mincipes, Hristonia așcarum haitnie, Չարչարանքների շաբաթ էր կոչվում, որովհետև մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի երկրավոր կյանքի վերջին օրերն էին, որ Հիսուս եկավ Երուսաղեմ իբրև զոհ մատուցվելու մեզ համար, մեզ փրկության արժանացնելու։ Ուզում էի պատրաստել այն նյութը, ինչ պիտի խոսեմ ձեզ կամ ինչի մասին պիտի խոսեմ, որ մեր ժամանակների համար էլ արժեքավոր լինի և յուրաքանչյուրիս համար օգտակար լինի։ Եվ ահա գտա Պողոս Առաքյալային խոսքեր այսօրվա համար, որ ասում է Հիսուս մեռավ բոլոր նրանց համար, ովքեր կենդանի էին, ողջ էին, որպեսզի այդ ողջերը միայն իրենք իրենց համար չապրեն, այլև ապրեն նրա համար, ով մեռավ և հարություն առավ մեզ համար։ Երեք կարևոր բան այս մի փոքրիկ նախադասության մեջ, սիրելիներ։ Հիսուս մեռավ բոլորիս համար, Հիսուսի հավատքով մենք կենդանացանք և մենք պիտի սկսենք ապրել ոչ միայն ինքներս մեզ համար, այլև Քրիստոսի համար։ Մարդկային որևէ տրամաբանության մեջ չի մտնում և որևէ մարդ չի կարող բացատրել, թե ինչպես Աստծո որդին եկավ մարդու համար մեռնելու։ Ոչ միայն սովորական մահով, այլև խաչի մահը հանձնարավ, որը անարգ և մերժելի էր, այդ մահով սպանում էին ստրուկներին իբրև տեսություն այն մարդկանց, ովքեր կփորձեն ռոմեական կայսրության դեմ ապստամբել, ճանապարհի եզրերին, բայց Հիսուս եկավ այդ անարգ մահը հանձն առավ մարդու համար, հրեաների համար, հրեական մտածողության համար, սիրելիներ, անհնար է պատկերացնել, որ Աստված կարող է խաչվել կամ չարչարվել, առավել ևս Աստված մեռնել, դա նրանց համար հայոյություն էր, չէր կարելի այդպիսի բան մտածել։ Հունական իմաստասիրության, փիլիսոփայական մտածողության մեջ իրավունք չունեիր ասելու, որ Աստված կարող է խաչվել կամ չարչարվել, Աստծոյի համար դա հիմարություն պիտի համարվեր, անմտություն պիտի համար, որտեղ Աստված չէր կարող խաչվել, առավել ևս մեռնել մարդու համար, բայց մարդու փրկության համար Աստծո գիտությունը, Աստծո սերը չի ճանաչում մարդկային իմաստությունը, այլ Աստված ինքն է որոշում ինչ ճանապարով մարդուն բերել հասցնել փրկության։ Եվ այդ փրկության ճանապարը իր զավակն էր, որովհետև Աստված այնքան սիրեց աշխարը, որ անգամ իր միածին որդուն զոհաբերեց յուրաքանչյուր մեկիս համար։ Մարդը, երբ որ ստեղծվեց, դրվեց դրախտի մեջ, սիրելիներ, ոչինչի պետք չուներ, բայց չգիտես մարդը ուզեց ավելին ունենալ։ Եվ մինչև այսօր մարդը ձգտում է ավելիին և ամբարտավան է դառնում, մարդը լկտիանում է, այնքան որ նույնիսկ Աստծուն կարող է պատերազմի կանչել, Աստծու հետ մենամարտել, ցույց տալու, որ ես էլ կարող եմ անել այն ամենը, ինչ որ դու ես անում։ Եվ տեսեք, սիրելիներ, ամեն մեկս պատկերացնենք, եթե այս համաճարակը, որ եկավ աշխարհի մեջ, որ երկու տարի շատ-շատ մարդկանց խլեց մեր հարազատներին, բարեկամներին, միլիոնավորներ, որ մենք չէինք ճանաչում, ու հանկարծ որևէ մեկիս կանչեին ասելու, որ գիտես, ամեն մեկս պետք է մեր արյունը հանձնենք տեսնելու, որ մեկիս արյունն է մաքուր անարատ, որ կարողանանք հակաթույնը ստեղծենք։ Եվ հանկարծ վիճակ ընկներ մեր զավակին, և ասեին, գիտես, որ քո զավակի արյունն է համապատասխանում, որպեսզի մենք հակաթույնը ստեղծենք աշխարհի փրկության համար։ Եվ հետո պիտի պարզվեր, որ այդ զավակի մինչև վերջին կաթիլ արյունը պիտի տայինք։ Մենք պիտի համաձայնվեինք, որ թե մեր զավակին զոհաբերում ենք, բայց աշխարհը պիտի փրկվենք։ Երբ դեղը հայտնաբերեին և բոլոր մարդիկ փրկվեին, առողջանային, խաղաղություն տիրեր աշխարհի մեջ, ու հանկարծ մեր կորցրած զավակի պատվին միջոցառում կազմակերպեին, այն բոլոր հրավիրվածները, ովքեր որ փրկվել էին այդ արյունով,
Gain tesne vor aintag voch fok chka. Ait bolor arochchatsas martik zbagvatsen, meke futbol khagalov, meke herustatsuis tanelov, meke amustanalu napatakov, meke ir chanapara hartelu, meke usman napatakov yev voch fok chi yekel ait zavakin shnorakalutyun haytnelu. Nuin aisor 2000 tari sireliner. Hisus boloris hamar merav, bayts mezanits voch fok zhamanak chuni Hristosin shnorakalutyun haytnelu. Gnalu en kirakin vor ուղակի շաբաթվա մի սովորական օր էր, միա շաբաթ էր, Հիսուս դարձրեց շնորհակալության օր եւ մարդու ազատության օր։ Բայց անգամ այդ մեկ օրը մարդը չուզեց շնորհակալություն հայտնել այդ զավակին կամ նրա հորը, որ այդ զավակին զոհաբերեց, վերջին կաթիլ արյունը տվեց, որ մենք փրկվենք։ Երկրորդ սիրելիներ, հարությունը մեզ հնարավորություն է տալիս հավատքով արդարանալու, հավատքով ապրելու։ Ինչպես յուրաքանչյուր մարդու համար հավատքը փրկության բանալին է։ Առանց հավատքի հնարավոր չէ գտնել այն ճանապարհը, որ մեր հոգու մեջ խաղաղություն կտիրի, որ մեր անորոշ կյանքը որոշակյություն կամ տեսանելիություն կունենա, որ մեր ցավերը կարող են մեղմանալ, որ մեր ուրախությունը պղպջակի պես չի անհետանա, այլ այդ ուրախությունը հավիտենական ներկայություն կդառնա կյանքի մեջ։ Հիսուս հարությամբ ուրախացրեց ոչ միայն երկինքը հրեշտակներին, այլև ուրախացրեց բոլորիս, ովքեր որ մենք երկինք ենք նայում Աստծո օգնություն խնդրելու։ Մեզ այդպես ուրախացրեց, մեր դեմքերը ուրախացան այդ փրկությամբ։ Բայց ցավոք սրտի մարդ այսօր հավատքը մի կողմ է դրել իր կյանքից։ Ժամանակ չունի հավատքով ապրելու։ Տեսեք, ասում եմ, մեռավ նրանց համար, որպեսզի ովքեր նրանք որ ողջ են, կենթանի են, նորից ապրեն։ Մեզ համար Հիսուս խաչվեց, ինձ համար երեք թքեցին Հիսուսի վրա, ինձ համար երեք Հիսուսին ապտակեցին, ձեզ համար երեք Հիսուսին ծաղրեցին, և Հիսուս մենակ էր, մեզանից ոչ ոք այնտեղ չէր, անգամ իր աշակերտները, որ երեք տարի հետ էին, անգամ այն մարդիկ, ովքեր որ Հիսուսով բժշկվել էին, ովքեր Հիսուսով ուրախացել էին, երջանկացել էին, իրենց կորցրած զավակին նորից Հիսուս կենթանացրել, իրենց էր վերադարձրել, այդ մարդիկ էլ չեկան Հիսուսի կողքը կանգնելու։ Հիսուս մնաց մենակ։ Այսօր էլ է Հիսուս մենակ, սիրելիներ, որովհետև մենք չենք եկել այդ հարությամբ ուրախանալու։ Մենք եկել ենք այդ հարությունից ինչ-որ բան վերցնելու։ Մենք չենք եկել մեր մեղքի գերեզմանից հառնելու։ Մենք չենք եկել ասելու, որ վաղվանից նոր կյանքով եմ ապրելու։ Ես չեմ, մենք չենք եկել ասելու, որ մենք երեկվա սխաները չենք գործելու, էլ չենք բամբասելու, էլ չենք կեղծելու, սուտ չենք խոսելու, չենք գողանալու, չենք արհամարելու, ուրիշին չենք անիծելու, մենք չենք եկել սա ասելու։ Մենք եկել ենք ասելու, Հիսուս, արյունիցդ բացի, էլ ի՞նչ ունես մեզ տալու, էլ ի՞նչ կարող ես տալ, որ մենք երջանիկ դառնանք, էլ ի՞նչ կարող ես մեզ տալ, որ մեր կյանքը ավելի փափուկ ու հանգիստ լինի։ Մեր կյանքը այսօր այդպես է, օրինակը պատերազմը, սիրելիներ։ Շատերը իրենց կյանքը զոհեցին մեզ համար, իրենց կյանքով մեզ կյանք տվեցին։ Ով գնաց այդ մարդկանց ասելու շնորհակալություն, որ ձեր կյանքով ապրում ենք։ Եվ ոչինչ կարծես չի փոխվել մեր կյանքի մեջ։ Կարծես թե հող չենք կորցրել, զավակներ չենք կորցրել, բազում վիրավորներ չունենք, ամեն մեկս էլի մեր նույն խնդիրներով, մեր ձգտումներով ապրում ենք, մերժելով այն մարդկանց, ովքեր իրենց թանկը զոհաբերել են մեզ համար։ Սա հավատքի պակասն է, սիրելիներ։ Եվ այս հավատքը մեր մակերեսային է, չեզոք ու կրավորական, ոչ մի դիրք չի ունի այդ հավատքը։ Եվ ոչ կարում է մեզ պաշտպանել, ոչ էլ կարում է մեզ ուշ տալ հաղթանակ տանելու համար։ Եվ վախի ստորանալու հոգեվիճակով ապրում ենք մենք։ Ինչպես որ առաքյալները, երբ որ տեսան գալիս են Հիսուսին ձերբակալելու, բոլորը փախան։ Որ մի ժամ առաջ ասում ենք պատրաստ են քեզ հետ մեռնելու, փախան։ Մենք էլ ենք փախնում, ամեն հնար գտնում ենք փախնելու։ Ինչից? Մեզանից։ Ոչ թե պատասխան, մեզանից ենք փամ, որտեղ մեզ տեսնում ենք, որ մենք սարսափել ենք, այն չենք, ինչ որ մենք մարդկանց ներկայացնում ենք։ Մենք ուզում ենք մարդկանց միշտ հաճոյանալ, գեղեցիկ լինել, խելացի լինել, ցույց տալ, որ մեր ընտանիքներում որևէ խնդիր չկա, մենք ամենաօրինակելի ընտանիքն ենք, բայց երբ որ իրականում նայում ենք ներս մեր ընտանիքից, սարսափում ենք մենք մեզանից,
որ ամեն մեկս մեզ համար առանձին հաց ենք ուտում, ամեն մեկս մեր գործով ենք, եւ երբեք ամսվա մեջ մի օր ամբողջական ընտանիքով չենք նստում սեղանի շուրջ հաց ուտենք. Այդ դա է քանդվել մեր կյանքի մեջ, այդ մեղքն է քանդել, եւ ամենտեղ պատրաստ ենք ուտելու, բայց հանկարծ մեր ընտանիքի անդամների հետ ոչինչ չուտենք. Եվ վերջապես, սիրելիներ, Հիսուս սովորեցնում է, որ մենք ինքներս մեզ համար չապրենք. Պողոս Առաքյալը մեկ ուրիշ տեղ ասում է, եթե ապրում ենք, Տիրոջ համար ենք ապրում, եթե մեռնում ենք, էլի Տիրոջ համար ենք ապրում, այդ ուրեմն նշանակում է, թե ապրենք, թե մեռնենք, Տիրոջ համար ենք, ուրեմն դադարեք, ասում է, ինքները ձեզ համար ապրելու, ձեր մասին մտածելու, եւ տեսեք, երբ որ Հիսուս եկավ հարություն առավ, երեք բան մերժեց այս կյանքից, մեղքը, չարիքը եւ սատանային, բայց մարդը շարնակում է գնալ այս ամենի հետևից, եւ սա ի՞նչ է մեզ սովորեցնում, որ եսակենտրոնությունը, եսասիրությունը եւ քրիստոնեական հավատքը չեն կարող համատեղվել իրար հետ։ Եսասեր ամբարտավան մարդը չի կարող հավատքի կյանք ունենալ, ինքն իրեն սիրող մարդը չի կարող ուրիշին սիրել, հնարավոր չէ այդպիսի բան։ Եվ ամեն ինչ մեղքի մեջ ընկած է եսը, մեղքը եսն է, որ տարբեր ձևերով է արտահայտվում, որ ուզում ենք մեկին իշխել, մեկին ստորացնել, մեկին նվաստացնել, մեկին ծաղրել, մեկին արհամարել, դա եսն է, այդ եսն է, որ անընդհատ մարդն ուզում է բարձրանալ, բարձրանալ, չգիտես ում համար եւ ինչի համար։ Եվ ի՞նչ է այսօրվա աշխարը սովորեցնում է մեզ այսօրվա կյանքը, որ քեզ համար լավ լինի մնացածը ջանդամ, թե լավ չեն, վատ են ապրում, տարապում են, կներեք այդ բառիս համար, ջանդամի համար, գիտեք, ջանդամ նշանում է դժողք, այդ դրա համար, կապ չունի մեր կողքին ով է տարապում, եթե մեկը ինքն իրեն սիրում է, ինքը չի կարող Աստծուն սիրել, ինքը չի կարող Քրիստոսին շնորհակալություն հայտնել, որ իր համար այդ Քրիստոսը խաչվել է, որ Քրիստոսը իր համար տարապել է, չի կարող, եւ եթե դու մերժում ես Աստծուն, ուրեմն քո աստվածանման պատկերն էլ ես մերժում, եւ դիմացիդ էլ ես մերժում, եւ այսօր ամեն մեկ ուզում է ինչ-որ մի բան պոկել, տանել, կարևորը իր համար լավ լինի, ոչինչ, որ այն մեկն էլ դրա կարիք ունի, կարևոր չի ինչ են բաժանում այսօր, կարևորը մենք գնանք վերցնենք, եւ դա մեզ պետք է, թե պետք չի, այլևս էական չի, կարևորը վերցնենք, մեղքն էլ է այդպես, մենք վազում ենք, մեղքն ենք վերցնում ու չենք հասկանում, այդ մեղքը մեզ զրկում է մեր մարդ լինելուց։ Դրա համար Դավիթ մարգարեն ասում է, մարդը պատիվ ուներ, բայց կորցրեց եւ հավասարվեց անասուններին, անասունի պես այսում ապրում մարդ։ Մենք էլ ենք մտածում, ոնց ուտենք, ոնց մեր կյանքը պահենք ու ոնց ինչ անենք, որ հանկարծ մեր հետ ոչ մի վատ բան չպատահի։ Հե կենթանին էլ այսպես մտածում, ցանկացած կենթանի մտածում է ինչպես կերակրվի եւ ուրիշ գազան իրեն չուտի։ Ինչով ենք մենք տարբերվում կենթանուց? Նրանով, որ մենք կարող ենք սիրել, նրանով, որ մենք կարող ենք մեր դիմացի մարդու մեջ ուրախությունը տեսնել եւ դրանով ուրախանալ, որ մեր դիմացի մարդու տառապանքը տեսնելով մենք չենք թողնի ու անցնենք լուր արհամարական, այլ այդ մարդու հետ կտառապենք։ Հիսուս, երբ որ կույրին տեսավ, երբեք լույսի գեղեցկության մասին չխոսեց, երբ որ խուլին տեսավ, չասեց, գիտես ինչքան գեղեցիկ հնչյուններ կան աշխարում, երբ կաղին տեսավ, իր ոտքի մկանները ցույց չտվեց, թե ինչքան ուժեղ մկաններ ունի, այլ բուժեց։ Մենք ինչ ենք անում, երբ որ մեկի արատը տեսնում ենք, ծաղրում ենք, երբ որ մեղքին մեղավոր վիճակով տեսնում ենք, սկսում ենք այդ մեղքը տարածել ամենտեղ, եւ այդ մարդուն կործանում ենք փրկելու փոխարեն։ Հաջորդ վարկյանին մենք կարող ենք այդտեղ լինել, սիրելիներ, հաջորդ վարկյանին մենք կարող ենք մեղքի մեջ ընկած լինել, եւ մեզ էլ է պետ, որ ձեռք մեկնել։ Եվ ահա Հիսուս եկավ հարության խորհրդով, սիրելիներ, Հիսուսին խաչողներն էլ այդպես էին վարվում, Կայափան քահանայապետը, ինքը ոնց որ այսօրվա կաթողիկոսներ այն ժամանակվա, երբ որ Հիսուսին տեսավ, ասես, լավ է, Հիսուսին խաչեմ, քան ես իմ պաշտոնը կորցնեմ։ Մենք էլ ասում ենք, լավ է, ճշմարտությունը սպանենք, այս մարդուն լրացնենք, քան մարդիկ մեր մասին մեր վատ բաներն իմանան, լավ է, այս մարդու մենք նվաստացնենք, քան այս մարդ արժանապատիվ ապրի։ Ո՞ւմ է պետք հարությունը, որ եթե մենք հարություն չենք առնելու։ Մարդը երկու անգամ է հարությունը, մեկը, երբ որ գերեզմանները կբացվի, մենք դուրս կգանք Քրիստոսին դիմավորելու,
Եվ ամենակարևոր է, որ մարդը մեղքի միջից է հարություն առնում։ Եվ այսօր մեր մեղքերի հարության օրն է։ Մենք մեր մեղքի գերեզմանից ենք հարություն առնելու։ Եվ ինչպես որ փախան, գնացին, շատերը հայտնեցին, որ Հիսուսը հարություն առել, լսեցիք այսօր ավետարանը, կաշառեցին, ասացին, որ ասեք, եկան գողացան եւ ասացին, որ Հիսուս հարություն առել, այդ զրուցը տարբեր մինչեւ այսօր տարածված է։ Մենք այսօր էլ մինչեւ այդպես ապրում ենք։ Չենք հավատում այդ հարությանը։ Հեքիաթի ենք հավատում։ Հարությունը մեզ համար ձու ներկել է, չամիչով բրնձով փլավ ուտել է, ձուկ ուտել է, բանջար ուտել է, կրակ տուն տանել է, բայց ոչ երբեք հոգին լուսավորել է, աղոթել է, խոնարհություն է, արժանապատվություն է, շնություն, իսկ օրնկությունից հեռու մնալ է, կաշառ չվերցնել է։ Սա է հարությունը, սիրելիներ։ Առանց այս մեղքերը մեզանից մաքրելու, ինչ կուտեք, դա ձեզ չի օգնելու։ Ինչքան կուտեք, դա ձեզ հակառակ ավելի պիտի խորացնի մեղքի տիղմի մեջ, որտեղ ուտելիքը չի փրկում մարդուն։ Այստեղից դուրս եկածն է, որ մեր սրտից է գալիս, դա է մեզ փրկում։ Ինչ ենք խոսում, ինչ ենք ասում, ինչպես ենք սիրում, եւ մեր սիրտը ինչքան այդ հարությամբ ապրում, սիրելիներ։ Թող հարության այս գիշերը, սիրելիներ, ուրախություն պատճառի բոլորին, երբ որ դուրս կգաք, տուն կգնաք, մի վախեցեք ինքները ձեզ հայելու մեջ նայել, ձեր հայելու մեջ, ոչ թե ձեր տան կախած հայելու մեջ, ձեր հայելու, այն հայելիները խաբում են մեզ։ Մենք նրանով գեղեցիկ ենք, երբ մեծ իրականում մենք շատ տգեղ ենք ներսից։ Այ ձեր ներսու հայելուն նայեք, տեսեք այսօր ինչպես մաքրեցիք ձեզ, ինչ արեցիք, որ շնորհակալություն հայտնեք այն զավակին, ով իմ ու ձեր համար մահացավ, ով իր այրունը տվեց, ում ծեծեցին, նիզակով հարվածեցին, ապտակեցին, փշեպսակը նրա գլխի մեջ մցրեցին, այդ մարդուն ինչպես եք շնորհակալություն հայտնում։ Եվ ինչ է փոխվելու ձեր կյանքում, ձեր հավատքը կավելանա թե չէ, թե մեկ էլ կսպասենք հաջորդ կրակը տանելուն, հաջորդ ձուն ներկելուն։ Ցավ է սա մեր կյանքում, եւ ցավոք աշխարհում է այդպես։ Ես ուզում եմ, որ մենք իբրև քրիստոնյաներ այդ հավատքը ունենանք, իբրև քրիստոնյաներ ապրենք այդ հավատքը։ Այս աշխարհում մենք ինչ ունենք, չունենք, վաղը կորցնելու ենք։ Մեզ ոչ ոք չի հիշելու, երբ որ մենք ննջենք։ Մեր ծնողներն էլ եւ մեր զավակներն էլ չինեն, ընդհանրապես մեր շիրիմները հիշող չի լինելու։ Բայց մեզ հիշող Աստված է, որ մեզ հարություն պիտի տա, որ մենք էլ պիտի գերեզմաններից դուրս գանք։ Եվ Հիսուս ասում է, ովքեր բարիք են գործել, հավիտենական կյանքը կժառանգեն, ովքեր չարիք են գործել, հավիտենական մահով պիտի ապրեն։ Ուրեմն հարությունը ընտրության հնարավորությունը, ապրելու կամ մեռնելու, կամ օրհնվելու կամ անիծվելու։ Հիմա մենք ենք որոշում, ուզում ենք օրհնված լինել, թե անիծված լինել, ուզում ենք Աստծո հետ լինել, թե մեղքին կապված լինել, ուզում ենք ստրուկ լինել, թե ուզում ենք որդի լինել։ Մեր որոշելիքն է, սիրելիներ, թող Տեր օրհնի բոլորիդ, իր հարությամբ լուսով լուսավորի ամենքիդ, խաղաղություն բերի, և ամենակարևորը մեր պետության, մեր հայրենիքի սահմաններ անսասան պահի Տերը, որտեղ ամեն մեկիս հավատքից է կախված, թե այնտեղ ինչպես պիտի պահեն այդ սահմանը, ամեն մեկիս խոսքից է կախված, թե մենք օրհնությամբ կհաղթենք, թե կպարտվենք, ամեն մեկիս խոսքից է կախված, մենք այս երկիրը կշենացնենք, թե եղածներ կվաճառենք, եղածներ կկորցնենք, և մենք կդառնանք այս երկրի տերերը, թե կդառնանք ստրուկները օտարներին, ովքեր կգան մեզ վրա իշխելու։ Քրիստոս հարյավի մեռելոց, Քրիստոս հարյավի մեռելոց, Քրիստոս հարյավի մեռելոց, թող Տիրոջ սերը օրհնություն ու խաղաղություն ամենքիդ հետ լինի, այժմ և հավիտյանս հավիտենից, ամեն։